Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, իսկապես չափազանց կարևոր համաձայնագիր ենք վավերացնում այսօր, սիրելի հայրենակիցներ, բոլորը տեղյակ եք, որ Լարսի անցակետում Հայաստանի Հանրապետության համար դժվարությունները դեռևս ամբողջությամբ լուծված չեն, եւ այս կապակցությամբ տարիներ շարունակ մենք միշտ ունեցել ենք խնդիրներ, սակայն վերջին տարում առավելապես աշխարհաքաղաքական իրողությունների եւ այլ հանգամանքների հետ կապված Լարսի անցակետում Հայաստանի Հանրապետությունից գնացող եւ եկող բեռնատար մեքենաների համար մասնավորապես շատ լուրջ խնդիրներ է առաջանում, որը մշտապես իր ազդեցությունն է ունենում ամենաբացասական իմաստով մեր տնտեսության վրա, եւ այդ խնդրին առնչվում են բոլոր այն կազմակերպությունները, ովքեր որ բեռնափոխադրական գործունեություն են կազմակերպում։ Ինչպես հիմնական զեկուցողը եւ հարակից զեկուցողը նշեցին, Եվրասիական տարածաշրջանային հանձնաժողովում այս համաձայնագիրը մանրամասն քննարկվել է, մենք դրական եզրակացության ենք արժանացրել եւ լիահույս ենք, որ այս համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալող բեռնափոխադրողական ընկերությունների բեռը ավելի կմեղմվի։ Բայց եւ այնպես ուզում եմ նշել, որ մեր պարլամենտական գործունեությունը Հարոն Հակոբյան Զբաղեցրեք, խնդրեմ, ձեր տեղը։ Ուզում եմ նշել, որ մեր պարլամենտական գործունեության ընթացքում մենք բազմիցս անդրադառնում ենք եւ անդրադարձել ենք այս խնդրին, եւ շատ կարեւոր է, որ մեր միջազգային գործընկերները Լարսի խնդրի հետ կապված Հայաստանի Հանրապետության հետ ունեն հնարավորինս սինխրոն պատկերացումներ ապագայի մասով։ Շնորհակալություն։